Անցնող օրերու ընթացքին նորին սուրբոզություն դեր արամարաչին վեապար հայրաբեդը այցելեց Բոստոնի Սուրբ Ստեփանոս ամենօրյա և շաբաթօրյա վարժարաններ, ուր չերմ ընդունելությամբ թիմավորվեցավ դնորենության, ուսուցչական գազմին և աշակերտության գոմե։ Հիշյալ վարժարաններուն պատասխանատուները նորին սրբության զեկուցեցին վարժարանին գործունեության և հարաճիգա ծրագիրներու մասին։ Հայրաբեդը բարձր քնահանեց վարժարանի դնորենության ու ուսուցչական գազմին նվիրվածությունը և շեշտեց անոնց ստանցնած ազգանվեր առաքելության կարևորությունը։ Ան իր խոսքի մեջ հատկապես ընդգծեց, թե հայ դպրոցը նվիրական այն հաստատությունն է, ուր մեր մանուկներու մեջ կթրձվի հայկական մեր ինքնությունը, իբրև հայ և իբրև քրիստոնյա։ Հետևաբար այս գիտակցությամբ պետք է հայ դպրոցի մոտենանք, որովհետև մեր ազգի ապական գաղյալ է հայ դպրոցն։ Աշակերտները փունջմ ազգային երկերով հագիր չայդակիր մհրամցուցին հայրաբեդին և իր շքախումբին, որ մեր նորին սրբությունը պատասխանեց աշակերտներուն կողմէ ուված հարցումներուն։ Վեապար հայրաբեդը նաև հանդիպում ունեցավ համայնքի մեջ գործող հայկական կառույցներու ու մարմիններու ներկայացուցիչներուն հետ Սուրբ Ստեփանոս եկեղեցվո մեջ։ Նորին սրբությունը յուրաքանչյուր գազմագերբության պատասխանատուները նստացավ, անհրաժեշտ դեեգություններ քննադեց մարմիններուն կողմէ դարվող աշխատանքները, իր հայրական հորդորը տվավ անոնց և շեշտեց համագործակցության անհրաժեշտությունը համայնքի կյանքի մեջ։ Արամարաչին Կաթողիկոս այցելեց հայրենիքի խմբագրադուն, ուր հատկապես կբաբանվին հայ հեղափոխական դաշնակցության արխիվները։ Նորի սրբությունը այցելեց Գետրոնի զանազան բաժանմունքները և ապա հանդիպում ունեցավ Հոյիտայի Գետրոնական Կոմիտեին հետ։ Հանդիպման ընթացքին անդրադարձ կատարվեցավ Հայաստանի, Սփյուռքի և հատկապես Միացյալ Նահանգներու արևելյան շրջանի առնչված հարցերում։